այսինքն անձանց թվով հասնում է մոտ 700, բայց եթե վերցնենք կոնկրետ գործ 359 եւ պլյուս 210, դա է տարբերությունը թվերի մեջ, այսինքն մենք որպես գործ ենք նայում, այլ ոչ թե անձ։ Տեղահանվածների մեծ մասը իրենք երկու կամ երեք հոգի ընտանիք են հիմնական, իսկ արդեն զինված բախման զորերը բազմաթիվ անհատներ են։ Բարձրացրել ենք երկրորդ հոդված կյանքի իրավունք, երրորդ հոդված արգելված վերաբերմունք, 8-րդ հոդված անձնական կյանքի հարգման իրավունք, տարբեր հիմքերով, մասնավորապես պատկերացրեք, բնակիչը իր նամակում մեզ գրում է, ասում է, մենք արդեն վաղուց է, որ քնելուց մեր անձնագրերը, երեխաների ծննդյան վկայականները դնում ենք փոքրիկ պայուսակների մեջ և դրանք կախում ենք բռնակից դրան։ Պատկերացնում եք այդ մարդկանց վիճակը։ Այսինքն մենք ամենօր սպասում ենք ռմբակոծության, որպեսզի կարողանան դուրս գալ և վերցնեն առաջ իրերը և նետվեն դուրս։ Սա անձնական կյանքի տիրույթն է ամբողջությամբ և անպայման չէ ռմբակոծություն եղել է թե ոչ, այլ որ այդ մարդիկ ամենօր սպասում են ռմբակոծություն, իրենք նորմալ, մեր նման, այստեղ Երևանում ապրողները, որ նորմալ կյանքի զրկված են, այդ մարդիկ հերոսաբար այնտեղ ապրում են և պահում են այդ ամբողջը։ Ուստի նաև գույքային իրավունք երկեմ, այստեղ երթունը և նույնիսկ կրոնական համայնքն է մեկ դիմորդ դինել կապած Թալիշի հիմնասում։ Սրանք հիմնականում են հոդվածներն են, որ մենք վկայակոր չենք։ Նյութականի մասին ձեր մանրամասը չի բարձրացրել, որ այդ փուլը դեռ չի եկել։